Մասնավորապես 3 շաքարի, այլուրի եւ լայն սպառման մի շարք ապրանքների գծով ակնհայտ գների բարձրացումներ կային։ Դրամի արժեզրկումից մինչև կառուցվածքային փոփոխություններ տեղի է ունեցել կառավարության հերթական նիստը։ 5 օր մեկ եկե հարցել է վարորդներին, դուք այսօր փող առել եք, այս ինչ գազը թանկացել է։ Մայրաքաղաքում այսօր շարունակվել է երթուղայինների վարորդների բողոքի ցույցը, գործադուլ են հայտարարել նաև Նորքի զանգվածները սպասարկող տասնյակ երթուղիների վարորդներ։ Ռուսաստանից վատագույն դեպքում կպահանջվի 2 տարի այս ճգնաժամից դուրս գալու համար։ Այսօր հայտարարել է Վլադիմիր Պուտինը լրագրողների հետ մամլո ասուլիսի ժամանակ։ Հայ զինվորները մեր տղեկը շատ ամուր են, շատ պինդ են, ինչպես եղել է նախորդ տարիներին։ Երբ այգեպարում, ներքին Կարմիր աղբյուրում, Մովսեսում ու Չինարիում կրակոց չի հնչում, օրն արդեն իսկ հաջող է համարվում։ Գալայի աշխատանքային խումբը 3 օր եղել է սահմանամերձ համայնքների բնակիչների կողքին, ապրել նրանց առօրյա հոգսերով, ծանոթացել նրանց խնդիրներին ու հետաքրքիր պատմություններին։ Առանց ավտո հնարավոր չէ քելելու։ Երեխեքն է 10 չեն կրայստա, ոչ է շտաբուկցիան մաշինա կրամնիսը։ Տեղումներն ու փողոցներում իրականացված ջրաշինարարական աշխատանքները ոչ միայն բնակիչների, նաև մեքենաների անցուդարձն են դժվարացրել։ Դժգոհություններ շինարարների փողոցից։ Ինչ է կատարվում տարադրամի շուկայում եւ ինչու են որոշ տնտեսվարողներ անհիմն բարձրացումներ թույլ տվել սույն հարցի քննարկմամբ մեկնարկեց կառավարության հերթական նիստը։ Հովիկ Աբրահամյանը հայտարարեց, թե 3 հանդիպում է ունեցել Արժույթի միջազգային հիմնադրամի, Համաշխարհային բանկի ներկայացուցիչների, համապատասխան գերատեսչությունների ու տնտեսվարողների հետ։ Կառավարությունում հայկական դրամի արժեզրկումը շարունակում են պայմանավորել արտաքին շոկերով։ Սակայն մենք անհանգստացած ենք փոխանակման կետերում գնման եւ վաճառքի մեծ մարժաներով եւ սպառողական շուկայում տեղի ունեցող որոշ գործընթացներով։ Մասնավորապես 3 շաքարի, այլուրի եւ լայն սպառման մի շարք ապրանքների գծով ակնհայտ գների բարձրացումներ կային։ Իսկ թե ինչպես ստացվեց, որ արտաքին շոկերն ազդեցին նաև տեղական արտադրության ապրանքների գների բարձրացման վրա, Աբրահամյանն այդպես էլ չմանրամասնեց։ Արդյունաբերողների եւ գործատուների միության նախագահ Արսեն Ղազարյանը չի շտապում գնահատական տալ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն ուսումնասիրում է շուկան։ Արտակ Շաբոյանին հանձնարարված է ուսումնասիրել գների անիմն թանկացումների հնարավոր դեպքերը։ Իսկ թե կլինեն արդյոք պատժվողներ, Ղազարյանը դարձյալ հստակ պատասխան չունի։ Սպեկուլյացիան իրականացվում է տարադրամի փոխանակման կետերում, սև շուկայում վալուտայի, որը մեծ զանգված է կազմում, քան բանկային գործառույթներում, իսկ բանկերը 3 երեկոյանից արդեն սկսեցին ազատ վաճառք։ Տեղական արտադրության ապրանքների գնաճը արհեստական է, թե ոչ, չի մեկնաբանում նաև էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանը։ Հայտարարում է, տարադրամի շուկայում իրավիճակը կփոխվի, բայց թե երբ կայունություն կսահմանվի, դարձյալ չգիտի։ Առաջարկում է մի քանի օր եւս սպասել։ Այդ դեպքում դինամիկան ըստ նրա ավելի պարզ կլինի։ Պարզում են հիմա, որովհետև միանշանակ ասել չի կարելի, բայց չեմ բացառում, որ կարող է եւ այդպիսի բաներ լինեն։ Այստեղ ավելի շատ ոչ թե մենաշնորհների, այլ երևի նույն տնտեսվարողների մոտ էլ որոշակի անորոշության հետ կապված հնարավոր էին, որ լինեին այդպիսի դեպքեր։ Կառավարությունն այսօրվա նիստում հաստատեց 4 մարզերի 32 սահմանամերձ համայնքների բնակիչներին տրվող սոցիալական աջակցության մասին նախագիծը։ Տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը հայտարարեց, որ 2015 թվականի հունվարի 1-ից 50%-ով կփոխհատուցվի այդ համայնքների բնակիչների բնական գազի, էլեկտրաէներգիայի, ոռոգման ջրի սակագնային վարձը։ Գույքահարկի եւ հողի վճարումները 100%-ով փոխհատուցվում է պետության կողմից։ Խնդրում եմ հաստատել։ Կառավարության մեկ այլ որոշմամբ արդյունաբերության զարգացման եւ Հայաստանի ազգային մրցունակության հիմնադրամները կմիաձուլվեն։ Իսկ զարգացման հայկական գործակալությունը կլուծարվի եւ նրանց գործառույթները կկենտրոնացվեն նոր ստեղծվող Հայաստանի զարգացման հիմնադրամի իրավասության ներքո։ Գործադիրը պետական բյուջեից 14 միլիոն դրամ էլ հատկացրեց ոստիկանության զորքերին։ Մայրաքաղաքում այսօր շարունակվել է երթուղայինների վարորդների բողոքի ցույցը, գործադուլ են հայտարարել նաև Նորքի զանգվածները սպասարկող տասնյակ երթուղիների վարորդներ։ Վերջիններս դժգոհում են, որ գազալցակայաններում գազի թանկացման պատճառով վերջին օրերին աշխատել են վնասով։ Պահանջում են վերանայել կամ գազի կամ ուղևորցի գինը։ 5 օր մեկ եկե հարցել է վարորդներին, դուք այսօր փող առել եք, այս ինչ գազը թանկացել է։
կապ չունի, գազետ է մտեք խանութ։ Տեսեք ինչա կա։ Ղեկավար մենք չունենք։ Ամբողջ Հայաստանը էսի անտեր է այսօր։ Մենք քանի մի շաբաթը եկամուտ չկա։ Բարորդ չեմ, բայց տեսա հավաքված են իջա տրանսպորտից, միացա մարդկանց, որովհետև էլի վիճակի չեմ։ Հացի փող չունեմ, տանեմ տուն։ Մինչև վերջ էթալում իրանց հետ թեկուզ ով ուր դետենամ 3 հոգի 4-ը ես եմ հաստատ ելնելու։ Միջև հարցի լուծում չտա չի կարա տես բանելի որ քշե։ Տավուշի մարզն իր մեջ ներառում է 4 հայկական աշխարհների գավառներ ու գավառամասեր։ Մարզի արևելյան մասերի Բերդի տարածաշրջանի բնակավայրերը հիշատակվում են Ուտիկ, Աշխարհի, Փարիսոս եւ Արցախի Քուստի կոչվող գավառներում։ Բերդի շրջանում են գտնվում Նավուր, Չինչին, Այգեձոր, Արծվաբերդ, Պառավաքար, Ներքին Կարմիր աղբյուր, Այգեպար, Մովսես, Չինարի եւ այլ գյուղեր։ Վերջին 4-ը համարվում են սահմանամերձ եւ գտնվում են անմիջապես հակառակորդի հենակետերի դիմաց։ Մի քանի օրով հենց այդ համայնքներում էր Գալայի աշխատանքային խումբը։ Պոստեսա վերևն է։ Պոստից կանգնած են, որ հին ճանապարհով բարձրանում եք, այդ պավարոտն գնում իրաց պոստի տակ հենց։ 3 հատ կա, մինը ողի վրա, մինը ջեսի վրա, մինը վրա։ Մեր խմբի այցելության ժամանակ Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանամերձ շրջաններում հարաբերական անդոր էր։ Հատուկենտ անհասցե կրակոցների ներքո այգեպարցիներն ու չինարեցիները, կարմիրաղբյուրցիներն ու մովսեսցիները մեկնում են դիրքեր, տներն են վերանորոգում, վառելափայտ կուտակում, նախիրը տանում կանաչապատ հանդամասեր, երեխաներին ուղեկցում մանկապարտեզ ու դպրոց, ընդունում ու ճանապարհում Երևանից, Գյումրիից եւ այլ վայրերից ժամանած հյուրերին, վայելում իրենց թոնրի հացն ու վրացականին ծալած նրբահամ գինին, ժամանակ առ ժամանակ միջնամատ ցույց տալով 500 մետր հեռավորության վրա գտնվող տարանակալ հակառակորդին։ Հենա վիրևից է տանձուդիալից։ Այս վիրևից կրակում են, ես էլ թակստոց այ իբր։ Որստով երեխեքը թեկուզ ավտոն սեզ գնա։ Այն վերևի բաները, որ ստե խփելա, այն նրա հետքերն է։ Փորձում ենք ավելի շատ փափուկ հնարավորինս հնարավորինս շեղել երեխաներին կրակոցներից եւ նմանատիպ այլ մտքերից եւ փորձում ենք հնարավորինս գեղեցկացնել նրանց կյանքը։ Հայ զինվորները մեր տղեկը շատ ամուր են, շատ պինդ են, ինչպես եղել է նախորդ տարիներին, ինչպես եղել է մեր ժողովրդի ցակման սկզբից եւ այդ հայ ժողովուրդը ամուր կանգնած է իր հողում եւ պատրաստ է լուծելու ցանկացած մարտական խնդիր։ Երբ այգեպարում, Ներքին Կարմիր աղբյուրում, Մովսեսում ու Չինարիում կրակոց չի հնչում, որն արդեն իսկ հաջող է համարվում։ Իսկ երբ կարակոյուն լուների ժառանգները սկսում են աղմկել, համայնքաբնակները փոքր-ինչ անհանգստանում են։ Մեր դիրքապահները որոշ ժամանակ տրամադրում են աղմկողների քիթը տրորելու գործին ու կրկին գյուղաբնակ սահմանապահները վերադառնում են իրենց առօրյա կյանքին։ Если мы чпутара, спасибо. Это киганови мы смарту. Ըստ բերում հանձնում են թե դու ես։ Ես եմ սա։ Ու հավատացեք, այս մարդիկ թքած ունեն դոլարի, եվրոյի, ռուբլու վրա էլ, դրանց փոխարժեքի վրա էլ։ Նրանք բավարարվում են իրենց ունեցած հայկական դրամով, տնական հացով ու գինով, վառելափայտով ու տաք գուլպաներով։ Նրանք ինքնագոհ են, երբ իրենց ամբարած բարիքներով կիսվում են դիրքերում կանգնած հայ հերոս զինվորների հետ։ Դա իրենց պարտքն են համարում, քանի որ թշնամու կրակահերթերի ժամանակ նրանց լռեցնում են հենց այդ հերոս տղաները։ Լռեցնում են, որպիսի իրենց օրոսկներում հանգիստ եւ անխռով քնեն այգեպարում ու Մովսեսում, Ներքին Կարմիր աղբյուրում ու Չինարիում ծնված փոքրիկ Սամվելը, Դավիթը, Անին ու Վարդանը։ Մեր երկրի հյուսիս-արևելյան սահմանները պահող, խնամող ու շենացնող բոլոր այս մարդկանց պատմությունները Գալանյուսի մեր թողարկումներում։ Եթե խաղաղություն ունի, ամեն ինչ կլինի, բայց որ խաղաղություն չկա, դրա մեջ թաքնված բաներ շատ կան։ Էդուարդ Մխիթարյան, Փայլակ Ֆարադյան, Մարտուն Գրիգորյան, Գալանյուս։
Գալային դիմել են Գյումրու Շինարարներ փողոցի բնակիչները, նրանք դժգոհում են, որ վերջին օրերին տեղաշարժը թաղամասում գրեթե անհնարին է դարձել։ Տեղումներն ու փողոցներում իրականացված ջրաշինարարական աշխատանքները ոչ միայն բնակիչների, նաև մեքենաների անցուդարձն է դժվարացրել։ Երթուղային միկրոավտոբուսների ու տաքսիների վարորդները հրաժարվում են սպասարկել այս թաղամասի բնակիչներին։ Բացի այդ, նշում են, թե փողոցում նաև լուսավորություն չկա։ Ոչ գազելները նորմալ կնան աշխատին, ոչ երեխանցը դասի կնան, ժողովուրդը տանին բերեն։ Չի գա, ոչ մի տրանսպորտ չի գա։ Իսկ ես փողոցը ընդհանրապես մնել չի եղնի։ Ոչ գազել, ոչ գարուզավոր։ Առանց ավտո հնարավոր չէ քելելու։ Երեխեքն էլ դասի չեն կրա իշտա, ոչ է շտաբուկցիան մաշինա կրա մննիս։ Հեչ մեծ ձևի ավտո չի կրա մննի։ Ստեղ ոտով չես կրա, իշտաս խանութ հացարնիս հետ կաս։ Հնարավոր չէ դիք։ Ես հարևաններիս ավտոյով բերեմ խանութ հետ կտանեմ։ Այդ օրտավելի մեր ձայներն ուր անիկ են, հələ կան, ասեն դե այս մարդկանց վիճակն ինչ է։ Պատվալը մնիկ խեղտինք է, փողոցը կելինք խեղտինք է, երեխանցը չեն կնա դբրոստանինք, կամպոտ, կարտոշկա, այդ պահածուներից մենք չկանք։ Մենք կետանք սուպերմարկետից կարնիկ կուտենք։ Շատ է երկրորդական փողոց է, բայց իրավունք չկա սարքելով ժողովուրդը հացի կուկան ռեզինե սապոկ պետք է հագնին։ Առաջերտին լուսավորության հարցեր է ստեղ, որ գիշերները անամ։ Որ փողոցը կուզես եք գնացեք, էսիկ ահավոր է, ահավոր, ոչ տրանսպորտ կա, ոչ բան կա։ Мы хотим сохраниться и бороться, изменить, кстати, к лучшему, воспользовавшись этими явлениями сегодня нашу структуру экономики, быть более независимыми, пройти через это. Или мы хотим, чтобы нашу шкуру повесили там. Այսօր կայացել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հոբելյանական 10-րդ մեծ մամուլի ասուլիսը։ Ասուլիսին մասնակցել են ավելի քան 1000 լրագրող, այդ թվում նաև ուկրաինացի։ Բացման խոսքում Ռուսաստանի նախագահն անդրադարձել է իր երկրի շուրջ ստեղծված իրավիճակին, նշելով, որ Ռուսաստանից վատագույն դեպքում կպահանջվի 2 տարի այս ճգնաժամից դուրս գալու համար։ Նա նշել է, որ Ռուսաստանի տնտեսության աճը անխուսափելի է եւ ներկայիս իրավիճակից ելք կգտնվի։ Նա ավելացրել է, որ այս տարի մուտքերը գերազանցել են ելքերին, բյուջեն կլինի ավելցուկով։ Սոցիալական ոլորտում տարվա կարևոր առաջխաղացման համար պետք է նշել ժողովրդագրական առաջընթացը, նվազում է մահացությունը եւ աճել է ծնելիությունը։ Այսօրվա ամենաանհանգստացնող խնդիրը այն է, թե ինչ վիճակում է գտնվում էկոնոմիկան, ազգային արժույթը։ Իհարկե այսօրվա իրավիճակը կապված է ներքին գործոնների հետ, առաջին հերթին նավթի գնի հետ։ Կարծում եմ, որ թե կառավարությունը եւ թե կենտրոնական բանկը համապատասխան միջոցներ են կիրառել իրավիճակը շտկելու համար։ Այսօրվա եւ երեկվա արտարժույթի կուրսի նվազումը եւ ազգային արժույթի բարձրացումը շատ հնարավոր է, որ պահպանվի, հնարավոր է նաեւ կրկին փոփոխության ենթարկվի նավթի գնի տատանման հետ կապված։ Ըստ Վլադիմիր Պուտինի պետք է գործի դրվեն այն միջոցները, որոնք կիրառել են 2008 թվականին եւ այդ պարագայում պետք է կենտրոնացնել ուշադրությունը այն մարդկանց օգնելու հարցում, ովքեր իրապես ունեն օգնության կարիք։ Վլադիմիր Պուտինը հույս է հայտնել, որ իրավիճակը իր բնականոն ընթացքին կվերադառնա։ Участники вот валютного рынка. Ղազախստանի խորհրդանի ստորին պալատն այսօրվա նիստի ժամանակ վավերացրել է Հայաստանի Հանրապետության Եվրասիական տնտեսական միության պայմանագրին միանալու վավերացման մասին օրենքի նախագիծը։ Ղազախստանի էկոնոմիկայի նախարար Էրբոլատ Դոսաևը հիմնավորել է, որ Հայաստանի անդամակցումը այդ միությանը հսկայական դեր է խաղում եւ որ համագործակցությունը միության ներսում կբերի երկու երկրների տնտեսական զարգացման։ Այնուհետ նույն պայմանագիրը վավերացնելու է նաեւ Ղազախստանի վերին պալատը, Սենատը։ ԱՖԿ սիստեմա կոնցեռնի ղեկավար Վլադիմիր Եվտուշենկովն ազատվել է տնային կալանքից, այս մասին հայտարարել է գործարարի փաստաբանը։ Նրա խոսքերով Եվտուշենկովն այժմ ազատ մարդ է, ով արդյունավետ կերպով աշխատելու է։ Միլիարդատեր գործարարի վրայից հանել են էլեկտրոնային թևնոցը, ինչի միջոցով իրավապահները կալանքի ընթացքում վերահասկում էին նրա տեղաշարժը։ Հիշեցնենք, Ռուսաստանի հետաքննչական հանձնաժողովը ԱՖԿ սիստեմա բաց բաժնետիրական ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Եվտուշենկովին մեղադրում էին ԱՖԿ սիստեմայի կողմից Բաշնեֆտ ընկերությունը գնելու գործով փողերի լվացման մեջ։
Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին այսօր Ստրասբուրգում հանդիպել է Եվրախորհրդանի փոխնախագահ Ռիչարդ Չարնեցկին։ Վրաստանի նախագահի մամլոցարայությունից հաղորդում են, որ հանդիպման ժամանակ քննարկվել են երկկողմ համագործակցության հարցերն, ինչպես նաև Եվրամիության եւ Վրաստանի միջև ասոցիացման համաձայնագրի վավերացման ծրագրերը։ Վրաստանի հարցով այն որոշումը, որը պետք է ընդունի Եվրախորհրդանը։ Ռիչարդ Չարնեցկին իր աջակցությունն է հայտնել Վրաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հարցում։ Եվրոպական խորհրդարանը բանաձև է ընդունել, որով Պաղեստինը պետություն է ճանաչում, այս մասին ասված է կառույցի կայքի համապատասխան հայտարարության մեջ։ Փաստաթղթում ասում է, որ բանաձևը կազմվել է 5 քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Բանաձևի ընդունման օգտին է քվեարկել Եվրախորհրդարանի 498 անդամ, դեմ է արտահայտվել 88 խորհրդարանական, 111-ը ձեռնպահ է մնացել։ Հիշեցնենք, Պաղեստինը որպես պետություն ճանաչել է աշխարհի 135 երկիր, անցած ամսվա վերջին եւ այս ամսվա ընթացքում Պաղեստինի պետականությանն իրենց աջակցությունն էին հայտնել Շվեդիայի ու Ֆրանսիայի իշխանությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Կուբայի նախագահները հայտարարություն են տարածել 50 տարվա մեջ Վաշինգտոնի եւ Հավանայի միջև հարաբերությունների բարելավման փոփոխության մասին։ Իր հայտարարության մեջ Օբաման նկատել է, որ լարված հարաբերությունների 50 տարին ցույց են տվել, որ մեկուսացումը լուծում չէ։ Ըստ Օբամայի, Վաշինգտոնը ծրագրում է վերաբացել իր դեսպանատունը Հավանայում։ Նա անդրադարձել է նաեւ պատանդների փոխանակման մասին, նկատել, որ ամերիկյան սահմանափակումները ծանր են նստել կուբացիների վրա։ Օբաման առիթից օգտվելով աշխարհի առաջնորդներին կոչ է արել Միացյալ Նահանգների պես հավատարիմ մնալ ժողովրդավարության սկզբունքներին։ Նիգերիայի ռազմական դատարանը մահապատժի է դատապարտել 54 զինվորների իսլամիստական Բոկո Հարամ կազմակերպության դեմ կռվելուց հրաժարվելու համար։ Զինծառայողների առջև խնդիր էր դրված վերադարձնել գրոհայինների կողմից օգոստոսին գրավված 3 քաղաքները։ Դատական գործընթացը սկսվել էր հոկտեմբերին եւ անցել փակ ռեժիմով։ Դատավարության ընթացքում 5 զինվորներ արտարացվել են, իսկ նրանց 54 ծառայեկիցների նկատմամբ սահմանվել է բարձրագույն պատիժ։